Երբեմն մարդիկ այնքան են հոգնում, որ պարզապես դադարում են արձագանքել ուրիշների խոսքերին։ Երբ բարոյապես ուժասպառ ես, ավելի հեշտ է ձևացնել, թե քեզ համար միևնույնն է։ Կատակել, լռել, անտեսել ուրիշի խոսքերը, ասես դրանք ոչինչ չեն նշանակում։ Սա սառնասրտություն չէ, այլ պաշտպանական մեխանիզմ։ Ուղեղը ժամանակավորապես անջատում է էմոցիաները, քանի որ հիմա վիճելու կամ բացատրելու ուժ չունի։ Այդ պահին դու անտարբեր չես, դու պարզապես գոյատևում ես։ Բայց հետո, երբ մենակ ես մնում, ամեն ինչ վերադառնում է։ Դու նորից ու նորից վերլուծում ես խոսակցությունը։ Հոգնածությունը նվազեցնում է պաշտպանվածությունը, բայց չի վերացնում զգայունությունը։ Պահի տակ ուղեղն ընտրում է լռությունը, բայց հետո մտքերը դառնում են անվերջանալի շրջապտույտ։ Սեփական անդորրը պահպանելն էգոիզմ չէ, դա անհրաժեշտություն է։